Շարունակում ենք ծրագիրը հարգել հեռուստադիտողներ եւ արդեն մեր տաղավարում է Արմեն Չիբուխչյանը, բավական բարձր դրամատրությամբ, այսինքն հումոր ներկերակայում այստեղ մեր տաղավարում, մինչ եթեր մտնելը։ Ծանր լուրերից առաջ։ Հիմա լուրերին ենք անդրադառնալու եւ նախ եւ առաջ ուզում եմ անդրադառնանք փաստին, որ պարոն Թրամփը այսօր հիշեց հայ ընտրողներին Միացյալ Նահանգներում, այսինքն նա փորձեց սիրաշահել հայ ընտրողներին, կարծում եք դա պիտի ստացվի այս տրյուկը թե ոչ, խոսքը իհարկե մեր հեռուստադիտողները արդեն գիտեն, մենք տեղեկացրեցինք նրա գրառման մասին Էքսում արցախցիների, կարծում եմ դաշնակնել Վաշինգտոնից բանը, չէ՞ արդեն Նյու-Յորքից արդեն բանը արել, այդպես Թրամփա քարոզում ուշքան հասկացած այդպես էլի են։ Ճիշտ ասած, ես այնքան փնտրեցի Էքսում այդ իր գրառումը, հետո ինչ որ մեկը տեղադրել էր գրառումը, բայց ես չգտա։ Սքրինշոթերն եմ ես տեսել, ես Truth Social-ը չեմ մտնում իր այդ սոցիալական ցածրանքը։ Հենց սքրինշոթ էր, բայց տեսեք, մենք խնդիր ունենք այստեղից մեր գործառույթը նաև այս առումով կարևոր է, որովհետև որ գրագետ բացատրություն տանք, որպեսզի ոչ մեր հասարակության մոտ ուրեմն տպավորությունները sense գերագնահատված չլինեն հայ համայնքի ուրեմն դերի ազդեցության հետ կապված, բայց մյուս կողմից էլ որպեսզի կարողանանք օբյեկտիվ նկարագրել իրավիճակը։ Մենք այստեղից միշտ ասել ենք, որ այսինքն մեծ հաշվով, հա, գլոբալ ընտրությունների արդյունքների վրա հայ համայնքը ազդեցություն չի թողնում, մեծ հաշվով, մեծ նշել ենք, հա, գլոբալ ազդեցություն չի թողնում, բայց այ քանի որ ուրեմն սա պատմական ընտրություններ է, ուրեմն հարցումների եւ ընդհանրապես պայքարի խտության առումով, այսինքն keep and թվերը, keep բառը մի քիչ որ, այնքան մոտ են թվերը, այնքան այսօր ընդհանրապես 1% առաջ էր անցել Թրամփը, 1%-ը երբեք առաջ անցնել չի, տեսեք, մենք այսօր տալիս ենք, լավ, եկեք հետո դրան անդրադառնանք, չէ, ասեմ որ հասկանան, չէ, այս թեմայի մեջ ենք մենք հիմա, երկու հանգամանքով պետքա դիտարկենք, 7-ը տատանվող նահանգները, ուրեմն այս պահի դրությամբ 7-ից 3-ում ուրեմն լրիվ 0.2%-ով է հարիս առաջ, որը ընդհանրապես չի կարող համարվել նրան, որտեղ 3-4%-ը սխալմունքը, ուրեմն 2-ում 2%-ով առաջ է Թրամփը, 1-ում 1%-ով, Նորթ Կարոլինայում 1%-ով, Արիզոնայում, Ջորջիայում 2%-ով առաջ է Թրամփը, եւ Վիսկոնսինում, թե Միչիգանում, այլ կներեք 1%-ով առաջ է, 1-ում առաջ է Հարիս, այսինքն գլոբալ 7 նահանգներում է ընտրական սխալի մեջ է, օրինակ, այսինքն ցանկացած այդ 7 նահանգներում կարող է պարզվել Թրամփը 10%-ով հաղթում է, նու կոպիտ օրինակ եմ էլի վերում, կարող է պարզվել 2%-ով պարտվում է վերջում, այսինքն ընդհանրապես այստեղ ասում են no clear leader, այսինքն չկա հստակ, ասում են առաջնորդ, չկա առաջատար, հիմա այս իրավիճակում փաստորեն մենք գիտենք որ Միչիգանում, դե հիմա հիմնականում մահմեդականներն են եղանակ փոխում, բայց Միչիգանում կա նաև հայկական համայնք, այսինքն այստեղ կոնկրետ խոսալ որ Արիզոնայում կամ Պենսիլվանիայում հայերը ինչ որ մեծ, հա, հայ, իդեպ փոքրիկ հայկական համայնք կա նաև Պենսիլվանիայում, այդ էլ չէ, քրիստոնյաներն էլ նաև շեշտում, չէ՞, այո, այստեղ հիմնականում այն շատ փոքրիկ համայնք կա Պենսիլվանիայում եւ մի քիչ ավելի մեծ, որքան գիտեմ, Միշիգանում կա, կամ մոտարապես նույն փոքրիկ համայնքներ են, համատած Կալիֆոռնիայի այնտեղ մնացած փոքրիկ համայնքներ են, բայց քանի որ այս ընտրություններում արդեն կարող է հարցը մի քանի 100 ընտրող լուծել, այստեղ եկանք, ինչի՞ եմ ասում, այո, մի քանի 100 ընտրող, որտեվ բոլոր հարցումները դա են ցույց տալի, կարող է պարզի, այսինքն վերջում մենք կհասկանանք հայկական համայնքի դերակատարում ընտրությունից հետո իրոք կարող էր ազդեցություն ունենալ թե չէ, եթե պարզվի օրինակ որ մի 30,000 ձայնով է օրինակի համար մեկնում եկա հաղթե, պարզա որ այդտեղ արդեն հայկական համայնքը դեր չի ունեցել, բայց եթե պարզվի որ օրինակ 1000 ձայնով է մեկը հաղթել, պարզա որ այդ 1000 հայ ընտրողը կարող է ինչ որ եղանակ փոխած լինել, տեսականորեն դրա համար ամենավերջում երբ որ արդեն գիտեք չէ միլիոնավոր մարդիկ արդեն քվեարկել են, մի քան միլիոն, 28 միլիոն, այո, այո, եւ ըստ էության արդեն այնտեղ մնացել է երևի այսինքն մի 100 միլիոն է, 100-ից ավել մարդ պետք է 120-130 միլիոն դեռ պետք է քվեարկի, բայց գլոբալ արդեն քվեարկությունը սկսվել է, եւ ամենավերջում Թրամփը այն որ ասում է just in case, դեզ խոսքա չես կանե, որ անեմ էլի մի հատ էլ անեմ էլի, այն որ մի 100 հոգի ավել կլնի կամ 1000 հոգի, էլի բան է, էլի դրա համար, միակ կարևոր, ես էլ եմ ասում, ես Թրամփին չեմ վստահում, բայց մի կարևոր բան օբյեկտիվ լինենք, շեշտենք որ
Ինքը խոսեց Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղություն, խոստացավ խաղաղության հաստատելու մասին։ Եվ ընդհանուր չէր կարող էս ուղերձը հաճելի լիներ Ալիևին։ Գլոբալ էս օբյեկտիվ հանգամանքը դիտարկենք։ Բայց արդյոք Թրամփը կանի թե չի անի, դա բոլորովին այլ հարց է, որտեղ մենք գիտենք, որ Թրամփը կարող է մի բան ասի, մի բան անի, դա նորմալ է։ Պուտինը ընկերս է։ Պուտինը ընկերս է տարբերակով, որտեղ այն մոտեցումը, որ ինքը աշխարհ քաղաքական տեսանկյունից է ցուցաբերում, դա շատ մտահոգիչ է, այսինքն եթե Պուտինը իր ընկերն է, ուրեմն Ալիևն էլ ընկերն է, ընկերոջ ընկերը։ Միանշանակ, եւ այստեղ եկեք ուրիշ մի բան ձեզ ասեմ, այդ Թրամփը կարող է Զանգեզուրի միջանց կտա խաղաղություն հաստատի։ Այո։ Կարա չէ լինի։ Ինչպես Ուկրաինայի պարագային։ Այո, հետևաբար եկեք ուրեմն չոգևորվենք եւ սա միանշանակ արված էր այն ամենավերջում Թրամփի հերթը հասավ հայերին, ամենավերջում։ Հիմա, բայց մի հանգամանքի, երկրորդ հանգամանքը, որս կուզենամ ուշադրություն դարձնել, այսինքն, տեսեք, Քամալա Հարիսի ուղերձը անկախության օրվանից երկու օր անց, շատ ավելի գլոբալ էր, ժողովրդավարության սատարման մասին էր, հա, տեսլականի մասին էր։ Սա լրիվ ուրիշ ուղերձ էր Քամալա Հարիսի ուղերձը ընդհանուր պատկերացումների մասով, հա, եւ ոչ մեկ, ոչ մի դաշնակ թող չփորձի հանկարծ հիմա Թրամփ քարոզել, իսկ իրենք Թրամփ են քարոզում, ուրեմն հատկապես այդ բանի, չէ՞, East Coast-ի այդ հատվածը։ Հիմա այստեղ շատ կարևոր է մի ուրիշ հանգամանք։ Ուրեմն Հայաստանում այդ ընկած են բան հայերի ձայներ, հայերի ձայներ, ես կոչ եմ անում չոգևորվել, որովհետև հա այդ մի քիչ այսպես մի չափազանցված հասկացությունը կրկնում եմ, հա, բացատրեցինք արդեն ինչի մասին է խոսքը, բայց ուրեմն մի ուրեմն Class TV-ները, ուրեմն միշտ դե քանի որ իրանք շատ պրոֆեսիոնալ են, ճակերտավոր կանչում են ուրեմն վերլուծաբանների, որոնք կրթություն չունեն տարական, որտեղ մարդկարա կրթություն չունենա, բայց գոնե ասма գիտեք ինչ, ինքնակոչեր են, հա, ինքնակոչ լուծաբաններ են հանդես գալիս, իսկ վերջին տվյալներով նաև դրանցից ոմանք Ռուբեն Վարդանյանների կողմից են ֆինանսավորվում։ Եվ ինչ է ասում, ասում է, օրինակ Թրամփը Քամալա Հարիսին մեղադրանք ուղղելով, որ այ դու թույլ տվեցիր էթնիկ ուրեմն զտումները, ուրեմն հայկական համայնքի, լիովին հիմնավորված է, ասում է։ Պատկերացնու՞մ եք, այսինքն, բայց մյուս կողմից, այո, նաև շեշտում է, որ այո, Թրամփը թույլ տվեց 44-օրյա պատերազմը։ Հիմա որքանով է դա հիմնավորված իրոք Քամալա Հարիսին, արդյոք կարելի է մեղադրել էթնիկ զտումների հարցում, մենք կանտրադառնանք անմիջապես գովազդից հետո։ Որովհետև հիմա անդրադառնալու ենք մեր գործընկերներին։ Ամենագեղեցիկ պահերը ընտանիքի հետ սկսվում են հենց Armflix-ից։ Հայկական կինոյի ոսկե ֆոնդը ձեր տանը, ֆիլմեր և մուլտֆիլմեր, որոնք սիրված են բոլոր սերունդների կողմից, նոր ֆիլմեր և նախագծեր, որոնք ստեղծվում են հատուկ Armflix-ի համար, տանդեմ, կայսրության թևեր, եթե ես կրկին պարեմ, և շատ ավելին։ Միացեք Armflix-ին և վայելեք ձեր սիրելի ֆիլմերը ամենուր և միշտ, ամսական ընդամենը 2700 դրամով։ Armflix, հայկական ֆիլմերի տունը ձեր էկրանին։ Եթերում է RTN News-ն, մեր տաղավարում է Արմեն Չիբուխչյանը, խոսում էինք Թրամփի գրառման մասին իր սոցիալական ցանցում, որ վերաբերում էր հայերիս եւ բաննակ։ Այո, եւ մեղադրանքը Քամալա Հարիսին, որ ոչ իման չի արել։ Ուրեմն տեսեք, այստեղ մի հետարքիր դրվագ եղավ, երբ որ հարց ու պատասխաններից մեկի ժանակ մի սևական երիտասարդ ուղակի պարզ, երբ որ խոսում են, դե շատ են, չէ՞, Քամալա Հարիսին մեղադրում, որ սահմանը քեզ էր տրված, այս ինչը քեզ էր տրված, այս ինչ պարտականություն եւ այլն, որը մեկնաբանում էր JD Vance եւ Tim Walz դեպատը, եւ սկսեց ծաղրել ուղակի փոխնախագահների տեխնացուներին, որովհետեւ ասեց, փոխնախագահները, գիտեք ինչի համար են պատասխանատու, ոչ մի բանի համար պատասխանատու չեն, կոպիտ ասած էլի, եւ ըստ էության փոխնախագահի գործառույթը ամենադեկորատիվ գործառույթներից մեկն է այստեղ։ Տեսեք, միակ բանը, որ ինքը պետք է անի, որ երբ կարիք լինի փոխարինի նախագահին նստել սպասել, երբ որ կարիք լինի, դրա համար փոխնախագահների դեպատը ընդհանրապես եղանակ չի փոխում։ Տեսակ, մենք թեթև անդրադարձանք, անցանք, ընդհանրապես կապ չունի ոչ մի բանի հետ։ Հիմա Քամալա Հարիսը ոչ մի բանի համար կոնկրետ պատասխանատու չի։ Պաշտոնը արդեն հուշում է, միակ բանի համար, որ Քամալա Հարիսը պատասխանատու է, պետք եղած ժանակ փոխարինել Ջո Բայդենին, եթե Ջո Բայդենը երկրում չի կամ շտապ ինչ-որ բան ապետ, կամ աստված ճանի, եթե Ջո Բայդենը ընդհանրապես հեռանում էր, ինքը պիտի փոխարինել։ Այո, պիտի փոխարինել։ Ուրիշ ոչ մի պարտականություն չունի։ Միակ բանը, որ ուրեմն Բայդենը ասում էր, ես խորհրդակցում եմ Քամալա Հարիսի հետ, օքեյ, մենք կարանք հավատանք, կարող ենք չհավատալ, դու խորհրդակցում ես, թե չէ խորհրդակցում։ Այլ հարց է, որ այ եթե էթնիկ զտումը լիներ հիմա, ես կպնդեի, որ Քամալա Հարիսը պատասխանատու է, ասեք ինչու, որովհետև Քամալա Հարիսը երբ որ դարձավ բան
tehnatul democrată când cursacționist, ait pahidruțiam, Joe Biden e cicaroh, vorbe bananele icturin, arans camara harisi, arans demcusiet, hortaxelu, vorbe ait pahidruțiam, e for tehnatul arăcea de vom democrat nericomit, tehnatul dar numai hamar meca, hamar meca e cursacțiun meci. E vaste uțian cicaroh, onak nu in Miltoni het capas, nu in Heleni het capas. Ai ste, e te nicio pretenzia în urmă, nu caro în harisi nericasnel, vorbe harisa pe că am paiman miciamati, am paiman pe că cicaroh Joe Biden. Ci imana le stare ca să angra ghituțiuna. Astfel, ai eu, n-a hântrat ca în paicara, Trump a sătere sătere, te-ai spus, ari să se reamare pata, ari să voi bani, angap sa mania marcere, pata sa, te-ai pisi bani, ca, dar suta ta hei cfele. Ați vrea cine ori linie, că Hostovan în corire cu Cohmnel, iar la fel harvat, mai n-a zis că bolor el uit neri mai mult. Ai eu, de mai te mechet, te mai mești, mă tenc fascist, asta e tamara, ari să Trumpin, el Trump, asuma angra gheta, e mecha, asuma mi-a zis, ce am apata sa hanum, Mihoscov, în te habana, Mihai Tarăș, Ankara Varelia, Asuma, Evailena. Da, aio, aio. Hima general Kellin, Hetakan, Haitara, Sunera, Harsar, Sunera, Drahim, Vera, Haris, Hima. Pați, ești cu Kohmice, e oameni așa, e cam da Trump nascse. E cam da, e alte Lucian Arșava, Trump nascse. Aio, Kishmanaz, Shat Hita, Hima, ești cic de una care se acasă, vorbi un senavar, Nergravelu, Ierek, Eminem, Nergravel, Harisi Arșavin. Նախագահները Օբաման ակտիվորեն մասնակցում է արշավին խայտարակ պայքարը խայտարակ հիտ այդ դրա համար էլ Թրամփը որոշեց մի հատել ձեռի հետ հայերին այո այո եկեք գրանք Հայաստանի Հանրապետությանը վերաբերող թեմային այսօրվա ամենակարևոր այդ բրիքսի մասնակից երկրների թվում էին Ադրբեջանի նախագահը եւ Փաշինյանը եւ դրանց հանդիպմանը Տեսեք, սկսենք, ուրեմն ընդհանուր մտնոլորդից, քանի որ ժամանակը շատ չի մնալու, պետք է ընդհանուր ձևավորենք ինչա տեղի ունեցել։ Նախ երկու վաղը չէ միսօրը ճակատագրական իրադարձություններից մեկն է, այն ամենակարևոր Մոլդովան եղավ, Մոլդովան ֆոնն էր։ Վրաստանի ընտրությունները Վրաստանի ընտրությունները վաղը ես կտամ հարցազրույց վաղը ես կտամ հարցազրույց մի փոքր որակի համար կներեք այնտեղ Վրաստանում հոսանքներն են արդեն անջատում խայտառակ վիճակ է Վրաստանի ընդդիմադիր ակտիվիստից կտամ հայ է հայ ազգի որը հայ համայնքն է ներկայացնում ընդդիմության մեջ հրապարակից ելույթ է ունենում 100,000 ամբողջների կտամ իրեն կտեսնեք ինչ է կատարվում Վրաստանում ընտրություններից առաջ կարծում եմ հետաքրքիր կլինի մեր հետևորդներին եւ ասեմ ցես ուրեմն տեսեք ինչ տեղի ունեցավ եկավ Carpenter-ը Սկսեց վերջնագրեր ներկայացնել, մոտարապես Ալիևին ասեց, որ միջև տարվա վերջ պետք է ստորագրեց, եկավ Հայաստան, որից հետո գնում են BRICS։ BRICS-ը կազմակերպված էր լրիվ հակաարևմտյան ֆոնի վրա, անգամ Վուչիչը Սերբիայի նախագահը չգնաց, մեկնաբանելը, որ ինքը չի ուզում խախտել հավասարակշռությունը Եվրամիության եւ ուրեմն BRICS-ի միջև եւ ինքը ուզում, այսինքն իր նպատակը այդ ամենայնիվ Եվրամիությունն է։ Փեզեշկյան ասեց, որ սա լրիվ հակաարևմտյան միջոցառում է, Պուտինը կազմակերպել էր ուզում էր առանձին արտարժույթ ստեղծել ընդեղ եւ այլն, իհարկե չի Իհարկե չի ստացվելու, իհարկե չի կստացվելու, պարզա եւ այլն։ Եվ ոչ ոք չանթամագրվեց, հորինեցին թե չուզեցին։ Այո, այո։ Մենք հիմա չուզեցինք։ Դե հիմա, այո, իհարկե։ Եվ փորձում էր, բայց մի բան հաջողվեց Պուտինին, դե Փաշինյանը ասես, չէ՞ Վլադիմիր Վլադիմիչը հրավիրել է, ոչ չգնայի։ Մի բան հաջողվեց իրեն, իրեն հաջողվեց ուրեմն ցույց տալ աշխարհին, որ ինքը միայնակ իզոլացված դիկտատորիկ չէ, այլ այդ ամենին ինքը կարողանում է այդքան երկրի ղեկավար բերել, եւ դա փաստ է։ Հիմա վատ է, լավ է, դա այսքան շատ վատ է, բայց դա է, հիմա կարողացավ այդ մի բանը անել հիմա էսա բայց անգամ իր պատերազմական այդ բաներն էլ չկիսեցին խաղացուն էին այնտեղ ուրեմն խաղացան կոչ կարողացավ ասի բայց նարվածություն կար հաստատ այո խաղացան կոչեր էին հիմնականում հնչում ինքն էլ փորձում էր արդարանալ թե իմ զորքը առաջ է գնում կուրսկից էլ հանում ենք սուտա կուրսկից չեն անում վերջի տվյալներով էլ ոչ մի բան չեն կարողանում անել եւ մեծ զոհեր են տալի հենց իրենք բայց գիտեք ինձ ներողություն ինչ է շատ հետաքրքրեց որ Փաշինյանը այդ բոլորի ներկայությամբ նույն Պուտինի հերքեց Պուտինի այո
Es în vor tehi unde să vivrăm eu ținem, tu gîde că încă de cătarom. Scăzăt gazit, naftit, uamenit, sparnatin. Evaha, Aliyev Voroshets, aio, Azerbaijanin. Eva teh mi haitarak pat mutsuner te inch haitarak usar sapeli banaze vantuvel Azerbaijani dem. Ce caro să chazder Aliyev vivră. Eva inch anum Aliyev. Cani vor înteg arten Chinastanna galxavore. Ies et metava cuțune, ies regir xoseti et masin. Eva steuțen Pashinyan el vot kivră handi puma unet se vorcanas. Caza Xi Jinpingi het. Եվ ես վախում եմ մի բան, տեսեք, արև մուտքի ճնշման տակ, Ալիևը գնում է Փաշինյանի հետ խոսելու, հանդիպումը չի տեղի ունենում Նյու Յորքում, ինչ ունենք փաստ, հանդիպումը տեղի ունենում Ռուսաստանում, Ռուսաստանում որտեղ գլխավոր դերակատարներն են Չինաստանը եւ Ռուսաստանը, եւ բայց ասում են առանց միջնորդի երկկողմ հանդիպում, թե այդպես պետք ասեմ, փաստը մնոր Նյու Յորքում չհանդիպեց, հանդիպեցին էստեղ, ըստ էության արևմտյան ճնշման տակ Ալիևը ստիպված ձևաբռնում թե ինքը հանդիպումա եւ այլն, բայց հանդիպումը տեղի ունենում Ռուսաստանում, Պուտինն էլ ողջուն է տեսակ եւ այլն, ես չեմ ուզում շտապեմ, բայց միևնույնն է ես հասկանում եմ, որ իրենք սպասելու են Ամերիկայի ընտրություններին, դա ական հայտարարություն է, ինձ օրինակ շատ հետաքրքիր է վաղն ինչի ասել ու գնում է հետո հակառակն է, չէ՞, այո այո այո, ես էլ եմ ասում, բայց գլոբալ այն ինչ որ տեղի ունեցավ, ես այդ հանդիպումը պետքա տեղի չունենար Կազանում, միանշանակ պետքա տեղի չուներ, հատկապես հաշվի առնելով ԱՄՆ-ի եւ Չինաստանի սրվող հարաբերությունները, արևմտյան կառույցների եւ BRICS-ի միջև հակադրությունը, եւ այն, որ արևմտքի շնորհիվ է Ալիևը ստիպված գնում սկսում ժպտալ Փաշինյանին, այնտեղ լսել այդեղ բան ունի, բայց սկզբունքը որ ամեն հարթակ պետք է օգտագործել հանուն խաղաղության, ոչ այս հարթակը, ես ես վստահ եմ, ոչ այս հարթակը, ես հուսով եմ, որ այդ այսինքն այս հարթակից հետո, եթե Ալիևը այսինքն հաջորդ պայմանավորվածությունները հանդիպումների կլինեն ոչ ռուսական հարթակում, հուսանք որ նաև այդպես կլինի, իսկ մեր ծրագիրն այսօր էլ ավարտվեց, կհանդիպենք վաղը ARTN-ի եթերում Արմեն Չիբուխչյանի հետ էլ YouTube-ի on-live-ում մեր եթերում, այո, հետաքրքիր հարցազրույց է վաղը Վրաստանի ընտրություններից առաջ, շնորհակալություն, ցտեսություն, ես շնորհակալ, հաջողություն.